Մենք այսօր պիտի սերտենք գործ կարաքելոցից, պիտի շառնակենք Սողոսի դարձից հետո իրադարձություններն ու եղելությունները ուսումնասիրել գործ կարաքելոցում։ Նախորդ անգամ մենք Սողոսի դարձի մասին բավականին խոսեցինք։ Կարծում եմ Սողոսի կյանքի վերաբերյալ, նրա դարձի եւ առհասարակ նրա գործնեության վերաբերյալ մենք դեռ էլի պիտի անդրադառնանք համապատասխան տեղերում, և էլ ավելի դրան կամրապնդեն մեր ընկալումները ընդհանրապես այս ֆենոմենի Սուրբ Գրքում արտահայտված մեկ անձի մեջ որպես ունիվերսալ ավետարանչություն անող անձ, հատուկ Աստուծո համար որոշված մի անձ, որը շատ մեծ գործնեություն ծավալեց, որպեսզի Քրիստոսի ավետարանը բովանդակ աշխարհում մեկ տարածվի, միաժամանակ նաև Քրիստոսի վարդապետության հիմունքները մատուցվի, մատակարարվի բոլոր այն տեղերում, որտեղ որ դրա կարիք կար։ Ուզում եմ, որ մենք 26-րդ խոսքից նորից լսենք։ Եվ երբ որ Սողոսը Երուսաղեմ եկավ, ջանք էր անում, որ աշակերտներին հարի, և ամենքը նրանից վախենում էին և չէին հավատում, թե աշակերտ է։ Սա առաջին հայացքից հնարավոր է մեր մեջ տարակուսանք առաջացնի, թե ինչու եկեղեցին, որն այդքան սուրբ հոգով լցված էր, և անգամ ուներ զանազանություն, և չարիքը եկեղեցում տեղ չէր կարող գտնել, եթե հիշում եք Պետրոսի Անանիա և Սափիրայի այդ երկխոսությունից հասկանում ենք, թե Աստծո Սուրբ Հոգին ինչպեսի զորավոր ձևով է գործել առաջին դարի եկեղեցում։ Ինչու հանկարծ մենք այստեղ լսում ենք, որ Սողոսը ջանք էր անում Երուսաղեմի աշակերտներին հարելու, բայց արի ու տես, որ նրանից վախենում էին և նրան չէին ուզում համայնքում տեղ տալ։ Բայց Բարնաբասը նրան առավ, տարավ առաքյալների մոտ և նրանց պատմեց, թե ինչպես ճանապարհումը տիրոջը տեսավ և թե նրա հետ խոսեց և ինչպես Դամասկոսումը համարձակ քարոզեց Հիսուսի անունը։ Գաղատացիս թղթից ես ձեզ հիշեցրել եմ այդ մասին, որ եթե Ղուկասը ներկայացնում է, որ Բարնաբասը ինքն էր նախաձեռնողը կարծես այս հատվածից, որ մենք լսեցինք, Պողոսին առաքյալների մոտ տանելուն, ապա մենք այնտեղ շատ հստակ տեսնում ենք, որ Պողոսն ասում է գնացի Բարնաբասի հետ միասին, բայց գնացի հայտնությունով։ Եվ էական չէր, այդ հայտնությունը կիսել է Բարնաբասի հետ, թե չէ, Ղուկասն էլ անգամ գուցե տեղյակ էլ չի դրանից։ Եվ մենք այստեղ տեսնում ենք, որ այո, Պողոս առաքյալը իր բոլոր քայլերը կատարում էր Սուրբ Հոգուց շարժված։ Նպատակը որն էր, որ ինքը այցելում է եղբայրներին, և այնտեղ Բարնաբասը կարծես թե ջատագովություն է անում Պողոսի հասցեին, որ պետք չէ Պողոսից խույս տալ, նա Դամասկոսում համարձակ քարոզել է Հիսուսի անունը, և ինքը իսկապես դարձի եկած անձ է և տիրոջն էլ տեսել է ճանապարհումը։ Սակայն անգամ Բարնաբասի այսպիսի մոտեցումը աշակերտներին հիմք չի տալիս, որպիսի Պողոսին լիարժեք Երուսաղեմի եկեղեցու անդամ ճանաչեն։ Եվ նրանց հետ էր Երուսաղեմումը մտնելով և դուրս գալով, և Տեր Հիսուսի անունը համարձակ քարոզելով։ Ես հիմա այստեղ ուզում եմ մի հատ շեշտադրում անել, որ ըստ էության հնարավոր է որոշներին շատ դժվար այդպես ընկալվի, բայց սրա մեջ կա մի հատ ֆունդամենտալ ճշմարտություն, թե Աստված ինչպես և ինչ գործիքներով է, ընդհանրապես ինչ մեթոդներով է գործում։ Պիտի ասեմ, որ բնականաբար Սողոսը, Պողոսը ուզում էր, որպեսզի Քրիստոսի 12 աշակերտների կողմից ընդունված լիներ, և քանի որ ինքը աշխարհի կարգին շատ լավ ծանոթ անձ էր, նա մտածում էր, որ այո, Տերը իրան կանչել է, Տերը իրան առաքյալ է կարգել, սակայն այդ առաքելությունը պետք է եկեղեցին հաստատի, պետք է Քրիստոսի աշակերտների կողմից ինքը լիազորվի։ Ճիշտ է, որ տիրոջ կողմից լիազորված է, սակայն ինքը, Պողոս առաքյալը, կարիք ունի լրացուցիչ կերպով, ինչպես որ աշխարհում ընդունված է, վերևինների հետ հաշվի նստել։ Եթե հիշում եք Գաղատացիս թղթում Պողոս առաքյալն ասում է այդ մասին, որ ինքը ըստ էության հանդիպելով Երուսաղեմի առաքյալներին, հետագայում մենք տեսնում ենք, որ շփումներ կան, ասում է նրանք, որ սյուներ, կարծվածներ էին, ինչ որ մի նոր բան չասեցին, կամ մի նոր բան ցույց չտվեցին,
Ուրեմն Պողոսի մոտ դա միանշանակ էր, որ 12 առաքյալները եկեղեցու սյուներ են։ Եվ այդ սյուների հետ հաշվի է պետք նստել։ Սակայն երբ որ ինքը դիմում է առաքյալներին, աշակերտներին, մինչ այդ էլ մենք տեսնում ենք, որ Տերը հայտնապես իրեն ասում է այդ խոսքերը, որ դուրս արի Երուսաղեմից, միևնույն է, կարծես քո վկայությունը չեն ընդունելու։ Եվ մենք անցած անգամ այս հարցը շոշափեցինք, բայց ես հիմա ինչպես նկատում եք, մի քիչ ավելի շեշտադրում եմ անում այդ հարցի վրա, որովհետև ես ինչպես ասացի, սա մեզ օգնում է հասկանալու, թե Տերը ինչպես է գործում։ Եվ այն եղանակները կամ այն հասկացողությունները, որ մենք ընդհանրապես ունենք եկեղեցի որպես կառույց, եւ այդ կառույցի ղեկավարություն, եւ այդ ղեկավարության գործնեություն, այդ ղեկավարության նկատմամբ պատասխանատվություն եւ այլն, մենք պետք է այդ ամենը դիտարկենք Սուրբ Հոգու անմիջական մասնակցությամբ, եւ հենց դա էլ անելու ենք հիմա։ Եվ Տերը իրեն ասում է, որ Երուսաղեմից դուրս գա, որովհետեւ իր վկայությունը չեն ընդունելու։ Ընդհանրապես Տերը ինքը այսօր իր ավետարանը որպես ուրկան, ինչպես ինքն առակով էլ խոսել է, ինքը ձգել է ողջ աշխարհի վրա։ Դա արդեն գործում է եւ դրա դեմը ոչ ոք չի կարող առնել։ Եվ այստեղ էական չէ, թե այդ ավետարանը ինչ կարգի մարդիկ ձգած կլինեն տարբեր անկյուններում աշխարհի։ Էականը ուրկանն է։ Էականը ուրկանը ձգողները չեն։ Էականը ուրկանն է, այդ ուրկանն ավետարանն է։ Եվ Տերը իրեն ասելով, որ քո վկայությունը չեն ընդունելու, հասկացվում է, որ առաքյալներն ունենալու են իրենց ստրուկտուրալ կառուցվածքային ընկալումները ավետարանչության։ Եվ Տերը դա շատ լավ տեսնելով, հաշվի առնելով, ինչպես որ ես էլ ասել եմ նախկինում են, որ եկեղեցին Երուսաղեմի Ստեփանոսի քարկոծումից հետո, հիշում եք, մենք խոսեցինք, ինչու առաքյալները մնացին Երուսաղեմում, ինչու ցելվածները քարոզում էին, ինչու Տերն ասեց գնացեք բոլոր աշխարհ ավետարանը քարոզեք, բայց առաքյալները մնացին Երուսաղեմում։ Եվ ես մի ակնարկներ արեցի եւ հիմնավորեցի նաեւ Սուրբ Գրքով, որ 12 առաքյալներին դեռևս խորության բացված չէր էլ, որ իրենք պետք է ոչ թլպատված հեթանոսներին էլ ավետարանեն։ Թեպետ Տերը ասել էր, որ Սուրբ Հոգով մկրտվելուց հետո նրանք պետք է իրավականները լինեին Երուսաղեմում, Սամարիայում, Հրեաստանում եւ միջև երկրի ծայրերը։ Եվ ահա մենք հասկանում ենք մի բան, որ թլպատվածների մեջ ավետարանելու հաջողություն տված Տերը, որ Պետրոսին ի վերջո թույլ տվեց, որ թլպատվածների մեջ գնար, որովհետև եթե Պետրոսը ազգայնական, իր հրեական, ասենք, նախասիրությունները ավելի խորը բռնած չլիներ, թերևս ինքը հեթանոսների առաքյալ էլ լիներ։ Բայց ընդհանուր առմամբ Պետրոսի տրամադրությունները մյուսների տրամադրություններն էր, կարծես, որ ավետարանը հրեաների համար է։ Մինչև որ Պետրոսն անձամբ կհամոզվի Կորնելոսի տուն, երբ որ կգնա։ Ասել կուզեմ, որ Երուսաղեմի եկեղեցու առաքյալների ծառայությունը ընդգրկում էր մի ոլորտ, որի մեջ Տերը չէր ուզում, որ Պողոսը գնար, դրան հակառակ Տերը Պողոսին հեռավոր հեթանոսների մեջ է ուզում ուղարկել, և մենք դինամիկ, այսպես տարբերություն ենք նկատում Պետրոսի ավետարանչության եւ Պողոսի ավետարանչության միջեւ։ Կոնկրետ հարցն ինչու՞մն է։ Մենք կարդում ենք, որ ինքը Դամասկոսում էլ էր համարձակ քարոզում Հիսուսի անունը, ես էս բառը հատուկ ուզում եմ շեշտել, համարձակ քարոզում էր Հիսուսի անունը, եւ նրանց հետ էր Երուսաղեմումը մտնելով եւ դուրս գալով, և Տեր Հիսուսի անունը համարձակ քարոզելով, դարձյալ մենք լսում ենք, որ ոչ միայն Դամասկոսում էր Պողոսը համարձակ քարոզում, այլ նաև Երուսաղեմումն էր համարձակ քարոզում, և հելենախոսների հետ էլ խոսում էր և վիճաբանություն էր անում, և նրանք որոնում էին, որ սպանեն նրան։ Ուրեմն Պողոս առաքյալը նաև Սփյուռքի հրեաների, որոնք հունախոսներ էին, նրանց հետ խոսում և վիճաբանում էր Երուսաղեմում։ Այս վերջին կետը, որ Պողոսը հելենախոսների հետ խոսում էր և վիճաբանում էր, և արդեն իսկ լուրեր տարածվեցին, որ փնտրում են Պողոսին, որ սպանեն,
Եղբայրները իմանալով նրան իջեցրեցին Կեսարիա և ուղարկեցին նրան Տարսոն։ Կեսարիան դա ծովեզրա քաղաք էր, ուր ուղարկվեց ինքը Պողոս Առաքյալը և ընդեղից ինքը Տարսոն շարժվեց, այսինքն իր հայրենիքը։ Ինչ տեղի ունեցավ, այստեղ մենք լսում ենք Պողոսի համարձակ քարոզելը, որի արդյունք եղավ այն, որ փնտրում էին իրեն սպանելու։ Եվ ձեր մոտ չի առաջացնում այսպիսի տարակույս, բա Առաքյալները համարձակ չէին քարոզում, բա ինչու Առաքյալների հետևից չէին ընկնում։ Պարզվում է, նորից եմ կրկնում, այն ավետարանչության դինամիկան, որով շարժվում էր Պողոս Առաքյալը, այո, չունեին Առաքյալները։ Նրանք կարծես թե այդպես ասած մի հարմար մեթոդ էին ընտրել ավետարանչության և դրանով շարժվում էին, բայց Պողոս Առաքյալը կարծես մի ուրիշ կալիբրի, այսպես ասած, գործիչ է, որը չի տեղավորվում Առաքյալների մեջ, և Առաքյալները մտածում են, եթե այս եղբայրը այսպես շարունակեց, ապա անշուշտ նրանք կսպանեն, ավելի լավ կլինի մենք իրան ուղարկենք իր հայրենիք։ Եվ Պողոս Առաքյալը ինքը գնաց դեպի իր հայրենիքը, բայց այստեղ մի կարևոր բան եմ ուզում շեշտել. Նրան իջեցրեցին Կեսարիա և ուղարկեցին նրան Տարսոն։ Աշակերտները, եղբայրները հատուկ Պողոսին մեծ հոգատարություն ցուցաբերելով, զգուշություն ցուցաբերելով, հասցրեցին Կեսարիա նավահանգստային քաղաքերին և ուղարկեցին նրան Տարսոն։ Եվ մենք շահունակության մեջ լսում ենք, բայց եկեղեցիները բոլոր Հրիաստանի, Գալիլյայի և Սամարիայի մեջ խաղաղություն ունեին, շինվում էին և տիրոջ երկյուղին հետևում, և Սուրբ Հոգու մխիթարությամբը շատանում էին։ Իրեք, այստեղ եկեք մի հատ ամբողջը ընկալենք, որովհետև Սուրբ Հոգին ասա շարադրել տվել, և տեսնենք ինչն է կարևորվել եկեղեցու կյանքում, որ այս պատմությունը մեզ տեղեկացնում է Սուրբ Հոգին։ Եկեղեցիները Հրիաստանի, տեսեք չի գրված եկեղեցին, որ արդեն իսկ սա նշանակում է, որ եկեղեցիներ արտահայտությունը նշանակում է, որ ամեն մի գյուղում, ամեն մի քաղաքում, ամեն մի բնակավայրում թերևս կա եկեղեցի։ Եվ այսօրվա իմաստով, հարանվանական իմաստով նման հասկացողություն չկար, որ այդ բոլոր եկեղեցիները թեպետ մեկ էին Սուրբ Հոգով, բայց ինչ-որ հստակ մի վերնախավ գոյություն ունի, որին պետք է ենթարկվեր, դեռևս նման խնդիր չկար։ Հաստատ և հստակ համոզված ասում եմ, կարևոր չէր և դրա անհրաժեշտությունը չկար, որ Պետրոսը լիներ Կեսարիայի կամ Սամարիայի եկեղեցու առաջնորդը, դրա անհրաժեշտությունը չկար։ Կոնկրետ մենք տեսնում ենք, որ ավետարանը տարածվում է և գրվածն ասում է, որ խաղաղություն ունեին, պատճառն այն է, որ հալածանքի թափը թուլացել է, որովհետև մի անձնավորություն է դարձի եկել, որ ինչպես ռուսերեն ասում են, մախավիկը ինքն էր հալածանքի, և դա այսօր չի գործում, Սողոսը Պողոս է դարձել, հետևաբար ամբողջ այդպես Հրիաստանում, Գալիլեայում, Սամարիայում եկեղեցիները խաղաղության մեջ էին, Աստված շունչ քաշել տվեց, ինչպես այսօր է մեզ շունչ քաշել տվել այս պատերազմական դաթարից։ Սա շունչ քաշելու շրջանը, հիշեցնեմ մարգարյաբար, և այս օրերը պետք է ճիշտ օգտագործենք, սա իմ կոչն է բոլորիդ, որպեսի չթուլանաք առավել ևս եզրակացություններ անեք նախորդ տարիների ձեր հավատքի անցած ուղու վերաբերյալ, և շուտապույտ շտկվելու որոշակի ջանք ու եռանդ չխնայեք, որովհետև հաջորդ տարի արդեն իսկ մարտ-ապրիլ ամիսներին շատ ավելի ծանր ու դժվար օրեր են սպասվելու։ Շառնակենք միտքը, խաղաղություն ունեին, մենք էլ ունենք խաղաղություն, շինվում էին, շինվել սա նշանակում է, որ եկեղեցու յուրաքանչյուր անհատ հասկանում է իր տեղը, իր դերը և իր նշանակությունը, հետևաբար եկեղեցին շինվում էր արտահայտությունը, մեզ հուշում է, որ եկեղեցին ընդհանրապես ամբողջից չի բաղկացած, այսպիսով եկեղեցին շինվում էր, եկեղեցին ամբողջից չի բաղկացած, յուրաքանչյուր անհատ պիտի իր տեղը, նշանակությունը հասկանա, և տիրոջ երկյուղին էին հետևում, տիրոջ երկյուղին հետևել,
Մենք Աստծո երկյուղի մասին Սուրբ գրքից շատ ենք լսում։ Ինչի է պետք Տիրոջ երկյուղին հետևել։ Տիրոջ երկյուղին հետևելը Սուրբ անում եկեղեցին, անհատին։ Եթե որևէ մեկը Տիրոջ երկյուղին է հետևում, դրա հետևանքը սրբացումն է, որովհետև Տիրոջ երկյուղը արդեն իմաստություն է, իմաստության սկիզբ է, և դա գանձ է մարդու համար, և մարդը չի ուզում այդ հիմնական գանձից հրաժարվի։ Կարող ենք ասել, որ այն եկեղեցին, որ Տիրոջ երկյուղին չի հետևում, նա Տիրոջ գանձից է հրաժարվում։ Այս վերջերս ես մի եզրույթ արդեն սկսեցի կիրառել, հասկանալով մի կարևոր բան, որ եկեղեցիներ կան այսօր, հարանվանություններ, որոնք ընդհանրապես իրենց գործնեության մեջ աշխարհի կազմակերպություններից բացարձակապես չեն տարբերվում։ Եվ այդպիսի քրիստոյաներին չագերտավոր կարելի ասել ուղղակի աշխարհի քրիստոյաներ։ Ուրեմն երեք բան. խաղաղություն, խաղաղությունը տանում է շինության, շինությունը տանում է Տիրոջ Սուրբ Հոգու ներգործությամբ Տիրոջ երկյուղի մեջ մնալու։ Եվ հիմա մենք շարունակում ենք, տեսնում ենք, եղավ, երբ որ Պետրոսը ման էր գալիս ամենտեղ, այո, եկավ այն սրբերի մոտ, որ Լիդիայի մեջ բնակված էին։ Ուրեմն հիշենք, որ Պետրոսի մասին Գործ Կարաքելոցի սկզբից ենք լսում, երբ որ Պենտեկոստեին քարոզեց ինքը, այնուհետև Պետրոսի մասին լսում ենք Անանիա Սապիրայի հետ կապված խնդրում, և հետո Պետրոսի մասին լսում ենք, երբ որ ինքը եկավ Սամարիա Ֆիլիպոսի քարոզչությունից հետո Հովանեսի հետ, որ աղոտ պիտի անեին ձեր, դնեին, որ Սուրբ Հոգով մկրտվեին։ Եվ ահա, թերևս հենց այդտեղ շրջելու ժամանակին է վերաբերում, և գրված է, և եղավ, երբ որ Պետրոսը ման էր գալիս ամենտեղ, եկավ այն սրբերի մոտ, որ Լիդիայի մեջ բնակված էին։ Լիդիան բավականին հեռու գտնվող, Երուսաղեմից հեռու գտնվող մի փոքրասիական հատված էր, որտեղ սուրբեր գոյություն ունեին։ Մինչև անցնելը առաջ, որովհետև մենք հետո լսելու ենք այդ մասին, որ ինքը Պետրոսը ըստ էության սուրբերի մոտ գալով ինքը չի գնում, ավետարանություն չի անում օտարներին, ուշադրություն դարձրեք, ման էր գալիս ամենտեղ, եկավ այն սրբերի մոտ, որ Լիդիայի մեջ բնակված էին։ Ուրեմն ինքը հասեյով է գալիս։ Կարող ենք ասել, որ եկեղեցիների մեջ է պտտում ինքը։ Այո, ինքը պտտում է եկեղեցիների մեջ, և գալիս է սրբերի մոտ։ Մենք այստեղ չենք տեսնում, որ ինքը ավետարանչություն է անում, պարզապես տեսնում ենք, որ ինքը գալիս է սրբերի մոտ։ Արդեն սուրբեր կան, որոնց հետ ինքը այցելում է։ Եվ քանի որ հետագա պատմություններից մենք իմանում ենք, որ իր գործը իրապես հենց սուրբերի հետ է, մենք նախ ուզում ենք, որպեսզի կանգ առնենք, և մի փոքր այս արտահայտությունից, որ նա սրբերի մոտ եկավ, մի հատ հարց շոշափենք, քննենք Սուրբ գրքով։ Ուրեմն հետևյալ խնդիր է կա. արդյոք Աստծո խոսքը իրարից տարանջատում է սուրբերին և հավատացյալներին։ Այ ինչ եք կարծում, կան եկեղեցում նման աստիճանակարգեր, սուրբեր և հավատացյալներ։ Մենք պետք է այստեղ հասկանանք, որ Պետրոսը ման էր գալիս, եկավ այն սրբերի մոտ, մենք կարող ենք այս սրբեր բարի տակ հասկանալ ուղղակի եկեղեցի, հավատացյալներ, ընդհանրապես դեռևս քրիստոնյա անունը չէին կրում, կամ աշակերտներ, օրինակ ինչի՞ չէ սրբեր բարի փոխարեն գրված աշակերտներին եկավ, կամ հավատացյալներին եկավ, հենց գրված է սրբերին եկավ։ Ո՞վ կարող է ասել, ի՞նչ եք կարծում։ Սա ես ասում եմ ձեզ, որովհետև այսօր այս հարցը շատերին չի հետաքրքրում, և սա պատճառներից մեկն է, որ եկեղեցիներում հավատացյալները մի օրինակ կյանքով են ապրում, և նրանց համար էական չէ հոգևոր կյանքի աճելու այդ այսպես չագերտավոր աստիճանակարգերը, չնայած աստիճանակարգ բառը մի քիչ կոպիտ է հնչում, բայց պիտի ասենք աստիճանները, լավ, սրբացման այս աստիճանները։ Ի՞նչ է կարծում, սուրբերի կամ աշակերտների, հավատացյալների, սրանք հոմանիշներ են, թե սրանք կարգավիճակներ են։ Սուրբերը իմ կարծիքով կամ ու եղբայրը, նրանք են, ովքեր որ արդեն հասել են Հիսուս Քրիստոս, կատարել հավատքի չափը։
Ուրեմն գերորդ եղբայր, Որ ես միշտ եմ ասել ձեզ, ամենավտանգավոր բանն էնա, որ հենց հիմա դուք ասեցիք մի միտք, որը չի հիմնավորված Սուրբ գրքով։ Եթե չեք հիմնավորել, եթե չեք խորհել դրա շուրջ, դա ուրիշ հարց է։ Կարող եք ասել, որ չեք խորհել դրա շուրջ, եւ Սուրբ գրքից չունեք համապատասխան համարներ։ Բայց հիմա ձեր մտքի ասածը միշտ հրաժարվեք ձեր մտքից որևէ բան ասելուց։ Միշտ ուշադրություն դարձրեք Աստծո խոսքին, որ հիմնավոր լինի ձեր ասելիք։ Առաջին անգամ մենք սուրբերի մասին, երբ որ թերթում ենք գործ կարակելոցը եւ ընդհանրապես ավետարանը, բնականաբար գործ կարակելոցը մենք եկեղեցու պատմության սկիզբն ենք համարում, մենք այդտեղից պետք է իմանանք, Պողոս Առաքյալը հիշեցնում է իր դարձի ժամանակ, որ ինքը հալածում էր սուրբերին։ Ուշադրություն դարձրեք, հավատացյալներին չէր հալածում։ Ինքը հալածում էր սուրբերին։ Մենք կարող ենք հիմա բոլոր հավատացյալներին սուրբ անվանել։ Այո, սրբությունը դա կարգավիճակ է, որ ստացել ենք Տերիցը։ Սա մեկ։ Սակայն երկրորդը, սրբությունը դա կարգավիճակ է եկեղեցում, որ պրակտիկապես վարդապետական հիմք ունի։ Տեսական մասով մենք, ինչպես Առաքյալը իր նամակների սկզբում, թե Եփեսացի թղթում, թե Կորինթացի թղթում ինքնօգտագործում է այդ բառը՝ կանչված սուրբերիդ, ողջույն, բայց դեռ սուրբ չեք։ Կանչվել եք սուրբ լինելու, կամ մենք, որ վերստին ծնվել ենք, մենք իսկապես այն սուրբիցը օծություն ունենք, սուրբ հոգով էլ մկրտվելով։ Բայց ինչպես ասում են, ամեն բան պետք է նաև գործնականորեն երևա։ Օրինակ, եթե ես ասեմ, շատ լավ դաշնամուր եմ նվագում, դուք երբ կհամոզվեք, երբ որ ինձ տեսնեք, չէ՞ դաշնամուր նվագելիս։ Բայց եթե դուք չեք տեսել ինձ դաշնամուր նվագելիս, ուղղակի կուրորեն կհավատաք ինձ։ Բայց երբ պահը գա, մեկը ինձ ասի, ահա դաշնամուր, կամ եղբայր, դե նվագի հիմա տեսնենք։ Իսկ ես ասեմ, չեմ կարողանում նվագել։ Այսինքն պրակտիկան պիտի ցույց տա, թե ես ով եմ։ Եվ հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք քայլ առ քայլ ուշադրություն դարձնենք իսկապես այս բառին, որովհետև կանգ ենք առել սրա վրա, եւ մենք էլ Քրիստոսի աշակերտներ կանչվածներ ենք։ Ես չեմ կարող սրա կողքով անտարբեր անցնել, որովհետև սա կարևորագույն մեր սրբացման հոգևոր աճի համար, իսկ մենք մի քայլ ենք կատարում աշակերտվելու մեջ, եւ բազմաթիվ անգամներ դա արդեն ես ձեզ ցույց եմ տվել, որ հավատացյալի եւ աշակերտի տարբերությունը որն է։ Դուք դա իմացել եք եւ իմ քարոզների մեջ է շատ անգամներ լսել եք, եւ այդ գրքի մեջ էլ նրանք ուրիշ միտք ունեն, արտահայտված է դրանք։ Որքանով է դա լրջորեն ձեր մեջ հիմա ցանկություն առաջացրել, որ դուք աճեք, դա արդեն ձեր հավատքի, ձեր ընթացքի այդպես գործն է։ Հիմա մենք ուշադրություն դարձնենք Սուրբ գրքին եւ տեսնենք իսկապես կամու եղբայրը, որ հիմնավորում է, որ այո կա տարբերություն սուրբերի եւ հավատացյալների միջեւ, որ սա եկեղեցում իրապես կարգավիճակ է եղել, եւ ես համարները հերթով կընթերցեմ եւ կտեսնենք այդ համարներից իսկապես այդ հիմնավորումները։ Ուրեմն գործ կարակելոցի 26-րդ գլխի 18-րդ խոսքում լսում ենք. Առաքյալը այստեղ վկայում է Ագրիպասի արչեւ իր դարձը, ինչպես ասացի, եւ ասում է, որ Տերը իրան ինչեր ասեց, և խավարից է դեպի լույսը դարձնելու, և սատանայի իշխանությունից է դեպի Աստված, որ նրանք մեղքերի թողություն և սրբերի հետ ժառանգություն առնեն ինձ հավատալով։ Անգամ երկնքի արքայությունն էլ ես ձեզ պիտի ասեմ, ինքը էլի շերտերից է բաղկացած։ Եթե ուշադրություն դարձնենք, երկնքի արքայության մեջ էլ կան տարբեր կարգավիճակներ, ինչպես Տերն ասեց, որ Արեգակի փառքը ուրիշ է, աստղերի փառքն ուրիշ է։ Եվ այստեղ Տերն ասում է Պողոսին, թե ինքն ինչ գործունեություն պիտի ծավալեր, եւ այդ վկայությունը Պողոսն ասում է, թե ինչ պետք է տար Աստված նրանց, ովքեր որ պիտի ընդունեին իրեն եւ սատանայի իշխանությունից դուրս պիտի գային, որ նրանք մեղքերի թողություն եւ սրբերի հետ ժառանգություն առնեն ինձ հավատալով։ Մենք միշտ ասել ենք, որ մենք կանչված ենք այդ ժառանգակիցը լինելու, բայց վերջնական ժառանգակից լինողները սուրբերն են։ Անցնենք առաջ։ Հռոմեացի թղթի գործկարակելոցի 9-ից 13-րդ խոսքում, 9-րդ գլխի 13-ում մենք կարդում ենք.
Անանյան պատասխանեց. Տեր, ես այն մարդի համար շատերից լսեցի, թե որքան չարի քարավ քո սուրբերին Երուսաղեմումը։ Այստեղ չի գրված, որքան թե որ չափ չարիք արավ հավատացյալներին կամ եկեղեցուն Երուսաղեմումը։ Հատուկ շեշտադրում կա. Սուրբեր, եւ ես պիտի ասեմ, անգամ աշխարհն էլ դա լավ գիտի։ Աշխարհը ամեն մեկի հետևից չի ընկնում, ամեն մեկի հետևից չի ընկնում։ Եվ հատուկ իրեն գիտեին, թե ում պետքա իսկապես հալածեն, ում պետքա ձերբակալել։ Հռոմեացի 12-րդ գլխի 13-րդ խոսքն ենք լսում։ 12-ի 13։ Այստենք առաքյալը ասում է, թե եկեղեցին ինչպիսի վիճակների մեջ գնա, ինքը հորդորներ է անում եկեղեցուն, եւ շարունակում է միտքը այսպես. հույսով ուրախացեք, նեղության համբերեք, աղոթքում հարատևեցեք, սրբերի պիտույքներին հաղորդ եղեք։ Նույնիսկ նրանք ուշադրություն դարձրեք։ Սրբերի պիտույքներ գոյություն ունեն, այսինքն կարիքներ, սուրբերը կարիքներ ունեն նյութական, եւ այսա կարգավիճակը, եւ չի ասում հավատացյալների կարիքներին, պիտույքներին, սրբերի պիտույքներին հաղորդ եղեք։ Եվ նույն բանը 15-26-ում մենք լսում ենք, որովհետեւ մակեդոնացիք եւ ակայեցիք հաճեցան մի հաղորդություն անել աղքատ սրբերին, որ Երուսաղեմում են։ Ուրեմն մակեդոնացիք եւ ակայեցիք Պողոս առաքյալին ասեցին, որ մենք քեզ բան ենք ուզում տալ, որ տանես Երուսաղեմի սուրբերին տաս։ Ոչ թե սա իրանց մտքով անցածնա, որ անում են, այլ ինչպես մենք կլսենք, դա տուրքա։ Այն մենք շատ ենք սիրում ընծալ, տասանորդ եւ այն խոսել, չէ՞։ Անխնդրեն, կար մի այսպես տուրք եւ պարտադիր էր դա, եւ ամբողջ եկեղեցիները գիտեին, որ եկեղեցում սուրբի կարգավիճակ կա, այդ սուրբի կարգավիճակում գտնվողը նյութական կարիքի մեջ է, եւ բոլոր եկեղեցիները այդ սուրբերին պարտական են, պարտական են։ Մակեդոնացիք եւ ակայեցիք հաճեցան մի հաղորդություն անել աղքատ սրբերին։ Այսպիսով շեշտադրում կա այստեղ հատուկ, որ այդ սրբերը աղքատ են։ Սա նշանակում է, որ եկեղեցու պատվավոր լինելը, վերապատվելի լինելը, այդպես ամպագորգոր, որ մարդկանց ներկայացնում են եկեղեցներում որպես հզոր հոգևոր գործիչներ, եւ նրանց օրհնված լինելը, նրանց խոսքը, քարոշչությունը եւ ունեցվածքն է առաջին պլանում, այստեղ գրված է, որ կա դրա կողքին սուրբերի կարգավիճակ, որ նրանք աղքատ են։ Նրանք, ովքեր աղքատությունը անեցք են համարում, թող սա կարդան, թող սա կարդան։ Առաջի Թեսաունիկեցից 3:13-ն ենք լսում, որ ձեր սրտերը հաստատվին անարած սրբությունով Աստծո եւ մեր Հոր առաջին, մեր Տեր Հիսուս Քրիստոս իր ամեն սրբերով գալու ժամանակում։ Զեներ, Ենոխն ասում էր, որ Տիրոջը տեսա, որ իր սրբերով գալիս է աշխարհը դատելու, այո, եւ այստեղ կրկնողություն կա։ Տերը իր սուրբերով է գալիս, ուրեմն նշանակում է, այս սրբության կարգավիճակն անգամ երկնքում պարզ հասկանալի է, որ Տերը պատահական անձանց միջոցով չէ, որ նրանց հետ չէ, որ գալիս է աշխարհ։ Նրանք երկրի վրա էլ ունեին այդ կոչումը, եւ երկնքում է այդ կոչումը պահպանելու են։ Հռոմեացից 1:7-ը ուզում եմ լսենք եւ շարժվենք առաջ, հասկանալու համար ընդհանրապես սուրբեր հասկացողությունը, որովհետեւ այսքան, որ մենք խոսում ենք, հաստատ գիտեմ, դուք ուզում եք իմանալ, վերջիվերջո, այդ սուրբի կարգավիճակն ի՞նչ կարգավիճակ է, որ մենք էլ հասկանանք։ Ձեզ ամենիդ, որ հռոմում եք Աստծո սիրելիներիդ, կանչված սուրբերիդ, շնորհք լինի ձեզ եւ խաղաղություն Աստվածանից, մեր Հորից է եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Ինչպես տեսնում ենք, Պողոս առաքյալն ասում է, որ եկեղեցում յուրաքանչյուրն է կանչված սուրբ լինելու, կանչված սուրբերիդ։ Չպիտի հասկանանք, որ կանչվել են ու արդեն սուրբ են, եւ պրակտիկապես պահանջ չկա սուրբի առջև դրված, ոչ։ 8:27 ենք մենք լսում, նույն հռոմեացիի թղթի, եւ սրտերը քննողը գիտե, թե ինչ է հոգու խորհուրդը, որովհետեւ Աստծուն վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է։
Ուրեմն Սուրբ Հոգին, մենք էստեղ տեսնում ենք, որ առաջնահերթ, որ բարեխոսություն անում, ինքը կարող է բարեխոսություն անել ցանկացածի համար, դա իր իրավունքն է, մենք չենք կարող խառնվել իր գործին։ Բայց մենք էստեղ տեսնում ենք, որ շատ զարմանալի մի հատ համար է այս համարը։ Սրտե եւ անբարբար հառաչանքով բարեխոս է լինում։ Եվ սրտերը քնողը գիտե թե ինչ է հոգու խորուրդը, որովհետև Աստծուն վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է։ Այստեղ տարբերությունը բարեխոսելու սա եմ տեսնում, որ եթե մյուսներին անուններով ատրվում, բարեխոսության մեջ աղոթների Սուրբ Հոգով անուններ են հնչում, ապա այստեղ տեսնում ենք անուններ չի հնչում, այլ գնում է մի process, եւ այդ process-ը նկարագրված է ինչպես է դա լինում։ Անբարբար հառաչանքով։ Ուրեմն անբարբար հառաչանքը հակառակորդը չի հասկանում, բայց Աստծուն վայելած կերպ ասա, այս աղոթքի ձևը, որ Սուրբ Հոգին անբարբար հառաչանքով հոլն է ուղում, այնտեղ ինքան սուրբերի մասին խոսք է գնում, եւ դա ոչ ես եմ իմանում, եւ ոչ էլ հակառակորդը կարող է իմանալ։ Ուրեմն Տերը մեր միջից լեզուներով աղոթքի ժամանակ սուրբերի մասին հառաչանքով շատ բաներ ա որ դեպի երկինք ա ուղում Սուրբ Հոգու միջոցով, որի կարիքը կա։ Ուրեմն սա էլ մի առանձին նյութ էր, որ մենք լսեցինք, որ սուրբերի համար անգամ առանձնահատուկ աղոթք ա գնում։ 15-րդ գլխի 25-րդ խոսքում մենք լսում ենք Ռոմեացի թղթի։ Բայց հիմա Երուսաղեմ եմ գնում սուրբերին ծառայություն անելու։ Չի ասում գնում եմ եկեղեցուն ծառայություն անելու։ Ձեներ, իմիջանդս պիտի մի բան ասեմ, եկեք տարբերենք այդ երկու բաները։ Կան ժողովրդի սպասավորներ եւ կան Աստծո սպասավորներ։ Ես հիշում եմ ժամանակին, երբ որ այդ եկեղեցում գործում էին, սա դեռ վաղուց էր ինձ Աստված հասկացրել։ Դու այս ժողովրդին ես ուզում ծառայել, թե ինձ ես ուզում ծառայել։ Դրանք տարբեր բաներ են։ Շատ սպասավորներ այսօր եկեղեցին են սպասավորում, եկեղեցուներում ժողովրդին են ծառայում, այսպես ասած, բայց ոչ Աստծուն։ Եվ հիմա այստեղ առաքյալը ասում է այդ մասին, որ ինքը, ուրեմն 25-րդ խոսքում լսում ենք, բայց հիմա Երուսաղեմ եմ գնում սուրբերին ծառայություն անելու։ Սուրբերին ծառայություն անելը, այստեղ Պողոս առաքյալը ուղղակիորեն ուշադրություն դարձրեք, չի ասում ես գնում եմ նրանց վարդապետելու, ես գնում եմ նրանց սովորեցնելու, այլ նյութական կարիքներն է հոգում իրենց, որովհետև քիչ առաջ լսեցինք, որ աղքատներին սուրբերի Երուսաղեմում հաղորդություն են անում Մակեդոնիայի քրիստոյաները, Ֆիլիպեի քրիստոյաները, եւ ինքը ուղղակիորեն դա տանում է տալիս սուրբերին։ Եվ սա կարգավիճակը, որ ինքը շատ լավ գիտի։ Սուրբերին կարծես թե ծառայություն անելը այս էտապում Պողոս առաքյալը սա է դիտում։ 31-րդ խոսքը։ Նա վերևում ասում է, որ իր համար աղոտ կանեն, որ ազատվիմ այն անհնազանդներից, որ Հրեաստանումն են, եւ իմ ծառայությունը, որ Երուսաղեմում են անելու եմ, սուրբերին ընդունելի լինի, որ ուրախությունով ձեզ մոտ գամ Աստծո կամքով եւ ձեզ հետ հանգիստ առնեմ։ Խաղության Աստվածը ձեր ամենի հետ լինի ամեն։ Ես միշտ վերջ կարտացի երկու խոսքի լավ է։ Առաքյալն ասում է, որ իր համար աղոթքը պետք անել, որպեսզի այն ծառայությունը, որ ինքը պիտի անի, անի, որովհետեւ շատ խնդիրներ կան ճանապարհին, եւ ասում է, որ Երուսաղեմում են անելու իմ այդ ծառայությունը ընդունելի լինի նրանց կողմից։ 16-րդ գլխի 2-րդ խոսքում մենք լսում ենք, ինչ է սա նշանակում, ինչի էր Պողոս նորից հիշեցնեմ, ինչի է Պողոս առաքյալն ասում, որ ինքը զգուշություն ա ցուցաբերում, որ իր ծառայությունը Երուսաղեմի սուրբերի կողմից ընդունելի լինի, որտեղ մի բան եթե այնպես չեղավ, սուրբերը շատ հեշտությամբ կարող են ասել Պողոս եղբայր, սպասի, մենք չենք ընդունում այս ամենը, որտեղ սրա մեջ կա SSS խնդիրները, սրանց վրա պետք է ուշադրություն դարձվեր, եւ հետո ճանապարհին հնարավոր է դու խնդիրներ ես ունեցել, եւ այդ խնդիրները լրացնելու համար եղբայր դու կարիք ունես դրանք ինքդ օգտագործելու, կամ թերևս դու անմնացորդ հիմա պատրաստ ես այդ ամենը մեզի տալու,
բայց քեզ կողոպտել են քո բաժնից օրինակի համար։ Եվ առաքյալն ասում է, որ սուրբերին արված ծառայությունը ընդունելի լինի, որովհետև սուրբերը ոչինչ չէին ընդունում առաքյալից, եթե միջևեր չէին հասկանում, չէին ընդունում, չէին ընկալում, որ այն ինչ որ ընդունում են, իսկապես մարդուց չեն ընդունում այլ Տերիցը։ 16-ի 2-ում կարդում ենք, որ նրան ընդունեք Տերով, Փիբեքույրին է ուղարկում, Պողոս առաքյալն ասում է, որ Փիբեքույրին է ուղարկում, որ նրան ընդունեք Տերով, ինչպես սուրբերին արժան է։ Եվ խնդրեմ, ուզում եմ ուշադիր լինեք, Փիբեքույրը սուրբ է։ Եվ ասում է, ես Փիբեքույրին ուղարկում եմ ձեզ, որ իրան ընդունեք, ինչպես սուրբերին արժան է։ Ուրեմն սուրբերին ընդունելու այդպես կարգ նույնիսկ կար, գոյություն ուներ, եւ այդ կարգը գրված է որնա։ Շահունակությունը լսեք։ Եվ հոգ տանիք նրան, ինչ բան որ ձեզանից պետք ունենա, որովհետեւ ինքն էլ շատերին խնամք է տարել եւ ինձ էլ։ Ահա առաջին բացահայտումը։ Սուրբերը բավականին հոգևոր կյանքի մեջ մեծ աշխուժություն են դրսևորում, եւ դա երևում է։ Իրենք հոգ են տանում մյուսների համար, ովքեր որ ավետարանչություն են անում, եւ հոգ տանիք նրան, ինչ բան որ ձեզանից պետք ունենա։ Միաժամանակ այդ սուրբն էլ ինքը կարիք ունի, որպեսզի իր անձնել որոշակի աշխատանքից ազատ լինելով, ծառայեցնի Տիրոջ Փառքի համար։ Եվ առաջ անցնելով ասեմ, այս սուրբերի կարգավիճակում գտնվողները մեծ ամասամբ այլ բանով չէին զբաղվում, քան որ ցերեկ ու գիշեր Տիրոջ երեսն էին փնտրում եւ Տիրոջ գործի մեջ էին։ Եվ ասում է, որ ինչ բանով որ պետք ունենա, որովհետեւ ինքն էլ շատերին խնամք է տարել եւ իսկ ինձ էլ։ Ուրեմն առաքյալը հռոմեացիներին շեշտադրում անում, որ Փիբեքույրը իսկապես սուրբ է եւ ինքն այդ կարգավիճակումը, երբ որ գնա Հռոմ հասնի, նամակը տանի եկեղեցուն հասնի, այնպես լինի, որ այդ քույրիկի նկատմամբ լուրջ ուշադրություն արվի, որ հանկարծ չանտեսվի այդ քույրիկը։ 16-ի 15-ում լսում ենք. «Բարև տվեք փիլոլոգին, նուղեն, եթե լեն կարդում փիլոլոգա կոչվում, երևի թե այստեղ փիլոլոգը ինքը իմաստասեր անունն է, եւ Հուլիային, եւ Ներեոսին, եւ նրա քրոջը, եւ Օլիմպիային, եւ բոլոր սուրբերին, որ նրանց հետ է»։ Ուշադրություն դարձրեք, 16-րդ գլխում Պողոս առաքյալը երկու տասնյակից ավել մարդկանց անունները ասում եւ ասում է՝ «Բարև եք»։ Բայց միայն այստեղ է, որ այս անունները շեշտելուց հետո ինքը սուրբեր բառն է օգտագործում, մնացած դեպքերում չի օգտագործում, թեպետ նրանք էլ ոչ պակաս գործ են անում Տերում։ Բայց սրանց կարգավիճակը, եթե մենք ասեցինք, որ իրենց ունեցվածքով կամ բանով ծառայությանը եկեղեցու սպասավորներին եւ այլն օգտակար են լինում, միայն սա չի։ Սուրբի կարգավիճակը նաեւ մեկ ուրիշ է։ Սա նա կարող է լինել նաեւ որոշակի հաշմանդամ, նա կարող է լինել անաշխատունակ, նա կարող է այնպիսի հալածական վիճակում, որ եկամուտի աղբյուր չի կարողանում ձեռք բերել, հատկապես Երուսաղեմում։ Եվ այստեղ լսում ենք՝ «Բարև տվենք Փիրողոգին եւ Հուլիային, Ներեոսին եւ նրա քրոջը եւ Օլիմպիային եւ բոլոր սուրբերին, որ նրանց հետ են»։ Թուղթը ուղղված է հռոմեացիներին, Հռոմի եկեղեցուն, բայց հատուկ շեշտադրում կա անունների մեջ, որոշների անունները, որ հնչում է այստեղ, որ նրանք սուրբ են։ Առաջի Կորինթացից 1:2-ը լսենք։ Աստծո եկեղեցուն, որ Կորինթոսումն է, Հիսուս Քրիստոսում է սրբվածներիդ, կանչված սուրբերիդ։ Ուշադրություն, Հիսուս Քրիստոսում է սրբվածը դեռևս սուրբ չի, ինքը սրբված է։ Սուրբ, կանչված սուրբերիդ, էլի դեռ սուրբ չի ինքը, բայց կանչված է հաստատվելու սուրբ լինելու, եթե մնա սրբվածի կարգավիճակում մինչև վերջ, այն ամենի հետ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը կանչում են ամեն տեղ, իրանց եւ մերը։ Հիմա ես էլի ուզում եմ անդրադառնալ սուրբի ոչ թե առավելությանը, այլ նրա գործի արդյունքի հետ կապված եկեղեցում այդ սուրբերի նկատմամբ վերաբերմունքին։ Առաջի Կորինթացի 16-ի 15-ում կարդում ենք։
Այս արդեն այն հատվածն է, որ ես ասացի, որ սուրբերը հատուկ Թուրքի էին արժանի, որ եկեղեցին իրենց նկատմամբ ցուցաբերեր 16-15. Եմ իմիջանոց, սա մեկ անգամ եւս խոսում է այն մասին, որ ստրուկտուրալ առումով օրենքի ուշ տալով 10-րդի գաղափար բացարձակ գոյություն չունի։ Այլ եկեղեցին այնքան շրջահայացա, որ շատ լավ հասկանում է, թե ինչ պիտի անի ինքը իր միջոցներով։ Եվ այստեղ ազատություն ատրված, բայց միաժամանակ մենք տեսնում ենք այնուամենայնիվ նուրբ ձևով Աստծո շնորհքի օրենք գործող, որ Սուրբի Տուրք է կոչվում։ Առաջի Կորինթացի 16:15. Աղաչում եմ ձեզ, եղբայրք, գիտեք Ստեփանի տունը, որ ակայացների առաջի պտուղն է, եւ իրանց անձերը սուրբերի ծառայությանը նվիրեցին։ Շատ հետաքրքիր համար։ Ուրեմն Ստեփանի տունը ակայացների առաջին պտուղն է, որոնք իրենց անձերը սուրբերի ծառայությանը նվիրեցին։ Այս մարդիկ բավական միջոցներ ունեին, եւ այդ միջոցները սուրբերի ծառայությանն էին ուղում։ Եվ գրվածն ասում է, որ դուք էլ հնազանդ լինիք այնպիսիներին եւ այն ամենին, որ գործի եւ աշխատանքի ընկեր են։ Ուրեմն նրանք, ովքեր որ սուրբերին ծառայություն են անում, նվիրում են իրենց սուրբերի ծառայությանը, այսպիսի անձնավորությունները գովելի են, եւ այստեղ մենք լսում ենք գործի եւ աշխատանքի ընկեր են։ Գիտեք ինչ, հավատացյալներ կան, որ միայն սպառող են։ Նրանք գան մենակ պաշտամուն քարոզներ լսեն եւ շատ լավ օրտնվեն ու գնան իրենց տներ, նրանք սպառողներ են։ Բայց այս անձիկ սպառողներ չէ։ Նրանք ավետարանի գործին մասնակիցներ, այլ անցած անգամ այն է քուրիկն ասում էր, ինչու ընծայի վերաբերյալ հստակ վարդապետորեն չի ներկայացվում, որ բոլորը պետք է մասնակցեն ընծային։ Ես դրան պատասխանեցի, որ չկա այդպիսի վարդապետություն, որ օրենքի ուշ տացած լինի եւ ամենքը որ պարտավոր են, որովհետեւ ամենը պետք է արվի ամենքի խշմտանքով, ունեցածի չափով եւ պետք է աստվածահաճո կերպով, աչը ձախը չիմանա ինչ անում։ Եվ ահա մենք էստեղ տեսնում ենք հոգեվոր մի այնպիսի գիտակցում ու աճ արդեն, որ ոչ թե մարդիկ սպառողներ են միայն, այլ նաեւ նրանք Տիրոջ Փառքի համար ապրողներ են։ Նույն երկրորդ Կորինթացից 8:4-ն ենք լսում։ Շատ աղաչանքով աղաչում էին մեզ, որ այն պաշտոնի ընծան եւ պաշտոնի հաղորդությունը սուրբերի համար ընդունենք մենք։ Ուրեմն տեսեք, դեգի ունեցի շատ հետաքրքիր բան։ Մակեդոնիայի եկեղեցիները վերևից կարդում 8-րդ գլխի առաջին խոսքը երկրորդ Կորինթացից, բայց եղբայր, իմացնում ենք ձեզ Աստծո այն շնորհքը, որ մակեդոնացների եկեղեցիներին տրված է, որովհետև նեղության մեծ փորձի մեջ նրանց ուրախության առավելությունը եւ նրանց ծանր աղքատությունը շատ առատաձեռ են եղավ նրանց պարզությունովը, որովհետև իրանց կարողության չափ վկայում եմ եւ կարողությունեցել ավելի հոժար կամքով շատ աղաչանքով աղաչում էին մեզ, որ այն պաշտոնի ընծան եւ պաշտոնի հաղորդությունը սուրբերի համար ընդունենք մենք։ Ուրեմն Արաքյանն ասում է, որ Մակեդոնիայի սուրբերը, որ իսկապես ծայրահեղ աղքատության մեջ են, նրանց ծանր աղքատության մեջ շատ առատաձեռ են եղան։ Այս եղբայրը Մակեդոնիայի սուրբերին տարելա, որ օրինակ է համար, սուրբին հասնում է մի հատ հաց, այդ հացի կեսը կիսում, ասում է, այսքանը ինձ, այսքանը նորից հետ տար, այսքանն էլ թող մյուսներին ըլնի։ Ծայրահեղ աղքատության մեջ առատաձեռնությունը սա է։ Եվ Առաքյալն ասում է, շատ աղաչանքով աղաչում էին մեզ, որ այն պաշտոնի ընծան, դա նշանակում է, որ Առաքյալը այդ պաշտոնում լինելով ընծայի ընդունման վարդապետական, այսպես ասած, խորությունը մենք տեսնում ենք Առաքյալի պաշտոնի, միաժամանակ տեսնում ենք կողքին, որ Առաքյանը նրբորեն է նկատում, որ Ֆիլիպեից եւ Մակեդոնիայից վերցնում է, բայց Կորինթոսից չի վերցնում։ Եվ այստեղ ասում է, որ աղաչում էին, որ պաշտոնի ընծան, այդ որ իրենց էր հասնում, եւ պաշտոնի հաղորդությունը, այսինքն երկու ձևով նույն բանն է գրված, որ ընծայով Մակեդոնիայի եկեղեցին մասնակից էր լինում, հաղորդ էր լինում Առաքյալի առաքելությանը։ Ես հիշեցնեմ,
մարգարե ընդունողը մարգարեի վարձքը առնելու, արդարին ընդունողը արդարի վարձքը առնելու։ Սա նշանակում է, որ եթե դու մարգարե ես ընդունել և մարգարեի ծառայությանը նպաստել ես, այն պարգևը, որ Աստված մարգարեին տալու է, դու այդ պարգևը կիսելու ես, որտեղ մարգարեի վարձքը առնելու գրված է։ Եվ Տերը դա չի մոռանալու։ Եվ Պողոս Առաքյալն էստեղ ասում է, որ Մակեդոնիայի սուրբերը ընծայով և պաշտոնի հաղորդություն են անում իրենց, ուշադրություն բառն է օգտագործում, սուրբերի համար։ Անհնար է պատկերացնել, որ Առաքյալ կարգավիճակում գտնվող անձը չլինի սուրբ։ Նախ սուրբ բառը ի սկզբանե բոլորս լավ հասկացել ենք, որ զատված է նշանակում։ Երբ որ Տերը Իսրայելին սուրբ անվանեց, նա զատեց մյուս ազգերից և դրա համար սուրբ անվանեց։ Սուրբ նշանակում է զատված լինել Աստծո համար։ Հիմա Առաքյալի պաշտոնը դա այն էր, որ այս անձնավորությունը Տերը, որ իրան այցելեց, իրան վերցրեց հասարակությունից, ազգից, ժողովրդից, իրանը դարձրեց, իրանը դարձրեց։ Դուք լսել եք Սուրբ Հոգուց, որ Սուրբ Հոգին ձեզ այդպիսի խոսքեր ասի։ Օրինակ, երբ Տերը ինձ կանչեց ու ասեց մարդկանց մեջ, դու մի փնտրի ճշմարություն, որովհետև դու գիտես, որտեղ է ճշմարությունը, և ես քեզ կուղեկցեմ ճշմարության ճանապարհին։ Երանի թե ես այն ժամանակ Պողոս Առաքյալի նման կարողանայի ասել մարմնի ու արյանը հարցում չարի, բայց արի ու տես, որ իմ հարցումն այնուամենայնիվ այդ եկեղեցում մարմնավոր սպասավոր կարգավիճակում գտնվող անձիկ էին, որոնք ինչ ասում էին, անում էի։ Բայց էլի գոհություն տիրոջը, որ այս տարիների մեջ Աստված իր ձայնը լսել տալով վերջապես սկսել է իմ կյանքում անել այն, ինչ որ ուզում է։ Ուրեմն սա էլ մենք իմացանք։ 9-րդ գլխի առաջին խոսքը լսենք 2-րդ Կորինթացից, որովհետև սուրբերի համար լինելու պաշտոնի մասին ավելորդ է ինձ ձեզ գրել։ Առաքյալն ասում է, որովհետև սուրբերի համար լինելու պաշտոնի մասին ավելորդ է ինձ ձեզ գրել։ Վասնզի գիտեմ ձեր հոժարությունը, որով մակեդոնացիների մեջ ձեզ համար պարծենում են, թե աքայեցիները հերվանից պատրաստ են, և ձեր նախանձը շատերին գրգրեց, և եղբայրներին ուղարկեցի, որ մեր ձեզ վրա պարծենալը զուր չլինի այն մասին, այլ ինչպես ասել եմ, պատրաստված լինիք, որ չլինի, թե երբ որ մակեդոնացիները ինձ հետ գան և ձեզ անպատրաստ գտնեն, ամոթով լինենք մենք, որ չասենք թե դուք, այս պարծանքի վստահությամբ։ Հիմա այսքանը, որ մենք լսում ենք, որ սուրբերը հատուկ կարգավիճակում գտնվող անձիկ էին, որոնք եկեղեցների կողմից ճանաչված էին, և նրանք, ես ասեմ ձեզ, բավարարվում էին ուտելիք հանդերձ ունենալով, սա միանշանակ ասեմ ձեզ, նրանցից ոչ մեկը ունեցվածքի և այլի հետևից չէր ընկնում, և դրա անհրաժեշտությունը չկար, որովհետև նրանք շատ մոտ էին կանգնած երկնքին, նրանց աղոթքները խիստ կարևոր էր, որ շատ պարզ մենք կարդում ենք այդ մասին, որ անգամ որ փևայրի պիտի համարվի 60 անձ կինը, որ սուրբերի ոտքերն ա լվացել։ Ինչի սուրբերի ոտքերը լվալ, որովհետև այդ սուրբերը, նորից եմ ասում, էլեմենտար, ոչ թե դա պատիվ ա, որ անում են, էլեմենտար խնամքի կարիք ունեն անգամ, որովհետև գուցե և շատերը բանտերի հալածանքներով են անցել, և իրենց մարմինը ջարդված, խեղված ի վիճակի չեն, բայց նրանց աղոթքը զրնգում է երկնքում։ Եփեսացից մեկի մեկը լսենք։ Եվ այստեղ ես արդեն գալիս եմ վերջին են հանգրվանին, որպեսի առավել ևս դուք համոզված լինեք, որ այո, առաջին դարի եկեղեցում այսպիսի աստիճաններ եղել են հավատքի կյանքի մեջ։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ, Աստծո կամքովը այն սուրբերին, որ Եփեսոսումն են, և Քրիստոս Հիսուսումը հավատացյալներին։ Ընտրեմ, որոշներն ասում են, այ եղբայր ջան, նույն բանն է ասում առաքյալը։ Ասում եմ, եղբայր, ուշադրությունը ցույց է տալիս ինձ, որ չի կարող նույն բանը կրկնվել տարբեր բառերով, այստեղ հստակ խոսքը գնում է տարբեր կարգավիճակների մասին։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքովը այն սուրբերին նամակագրում Եփեսացիներին, որ Եփեսոսումն են, և Քրիստոս Հիսուսումը հավատացյալներին։ Մենք հստակ տեսնում ենք տարբերություն աստիճանների մեջ։ 3:8-ում լսում ենք նույն թղթում. «Ինձ ամեն սուրբերի հետինիս տրվեցավ այս շնորհքը»։ Ուրեմն առաքյալն ասում է, որ
Ամեն ծուրփերի հետինին տրվեց այս շնորհքը, որ հեթանոսների մեջ ավետարան է։ Եվ անմիջապես 18-րդ խոսքի մեջ մենք կարդում ենք, որ ամեն ծուրփերի հետ իմանանք, թե ինչ է լայնությունը, երկայնությունը եւ բարձրությունը եւ խորությունը։ Սա ծուրփերին տրված գիտելիքա։ Ծուրփերը կարող են իմանալ այս քարաչապ խնդիրը՝ լայնություն, երկայնություն, բարձրություն եւ խորություն։ Այսինքն ինչ է ճանաչեն, ով կարող է ասել։ Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից է գերազանց է, որ Աստծո ամեն լիությունով է լցվիք։ Գիտենք, Սուրբը սիրելու խնդիր չունի, ինքն ամբողջովին լցված Աստծո սիրով։ Ահա սա է Սուրբը, եւ միաժամանակ ուզում եմ Կողոսացից 1:2-ն էլ լսենք։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքովը եւ Տիմոթեոս եղբայրը Կողոսիայում լինող Սուրբերին եւ հավատացյալ եղբայրներին Քրիստոսումը շատ պարզ գրված։ Ուրեմն հնարավոր բան չի Քրիստոսում Սուրբ լինել առանց մինչև այդ հավատացյալ եղած լինելու։ Նշանակում է սկզբից ինքը ողջունում է Սուրբերին եւ հավատացյալ եղբայրներին Քրիստոսումը։ Առաջ անցնելով ասեմ ձեզ, որ թղթերում արդեն քրիստոնյա բառը Անտիոքից հետո կիրառական է։ Բայց ոչ միտեղ մենք անգամ այդ բառն էլ չենք տեսնում, որ Պողոս առաքյալը գրած լինի. ես ողջունում եմ Կողոսիայում եղող քրիստոնյաներին։ Որովհետև առաջի դարի եկեղեցին հստակ բառեր ուներ, որոնք կիրառում էր ըստ նշանակության։ Եվ ո՞րն է այդ նշանակությունը։ Այդ քրիստոնյա բառն անգամ կիրառական էր եկեղեցուց դուրս, որ մարդիկ համարձակ դավանում էին, որ իրենք քրիստոնյաներ էին։ Իսկ արդեն եկեղեցու ներսում յուրաքանչյուրը իր հոգևոր աստիճանով էր հայտնի։ Ուրեմն աշակերտ կարգավիճակը մենք տեսնում ենք, որ կա Սուրբ գրքում, ելի կարող է հիմա բերել նաև հավատացյալ եւ աշակերտ տարբերությունը նույն ձևով արտահայտված, ինչպես հիմա լսեցինք սուրբերի եւ հավատացյալների մասին։ Եվ այսօր նորից ուզում եմ վերադառնանք հետեւյալ խոսքերին, եւ Պետրոսը ինքը ինչ էր անում։ Պետրոսը եղավ, երբ որ Պետրոսը ման էր գալիս ամենտեղ, եկավ այն սրբերի մոտ, որ Լիդիայի մեջ բնակված էին, եւ այնտեղ մի մարդ գտավ, անունը Էնեա։ Կարող ենք մտածել, որ Էնեան սուրբերի կարգավիճակում եղող մեկն էր, որ 8 տարի մահիճի մեջ անդամալուց էր։ Թե մի հատ ընդամենը հիվանդ էր, որին եկավ, բժշկեց, եւ ինչ ենք հասկանում այդ բժշկությունից։ Ոչինչ։ Պարզապես բժշկություն, ոչ, որովհետև կարդում ենք, որ Էնեան սուրբ է։ Ինչից է երևում։ Եվ Պետրոսն ասեց նրան. Էնեա, Հիսուս Քրիստոսը քեզ բժշկում է, վեր կաց եւ անկողինը չինիր։ Եվ նա շուտով վեր կացավ։ Եվ տեսան նրան ամենքը, որ բնակված էին Լիդիայի եւ Սարոնի մեջ, որոնք դարձան դեպի Տերը։ Այս անձնավորությունը սուրբ էր, իրան գիտեին, բայց շատ-շատ անգամներ կարող են սուրբին ասել, բան որ Տերը քեզ հետ է, դու Աստված ունես, ինչի՞ ես այդքան խեղանթան պարկած։ Եվ սա թերևս այդ դեպքերից մեկը լինի, որ Տերը Պետրոսին բերելով Էնեային հանդիպեցնելով եւ ընդ որում ասում է գտավ Էնեային, սա շատ կարեւոր էր։ Հավատքը շատերի կարծես կոտրվում էր։ Եվ հենց այստեղ տեղի ունեցավ այդ հրաշքը, եւ գրված է, որ դա այնքան կարեւոր էր, որովհետեւ դրա անհրաժեշտությունը կար։ Դա մի տեսակ խնդիր էր հավատացյալների եւ ընդհանրապես եկեղեցու համար։ Պետրոսը հանդիպեց, ինքը չի գրված, որ Հիսուս Քրիստոս քարոզեց։ Նշանակում է Էնեան Հիսուսի մասին տեղյակ է շատ լավ։ Էնեա, Հիսուս Քրիստոս քեզ բժշկում է, վեր կաց եւ անկողինը չինիր։ Եվ նա շուտով վեր կացավ։ Եվ տեսան նրան ամենքը, որ բնակված էին Լիդիայի եւ Սարոնի մեջ, որոնք դարձան դեպի Տերը։ Եվ հիմա հաջորդը դուք արդեն տեղյակ եք, որ Հոպեի մեջ էլ մի աշակերտ եղած կին կար։ Անունը Տաբիթա, որ թարգմանված ասվում է Այծեմնիկ։ Ուշադրություն դարձրեք։ Հոպեի մեջ մի աշակերտ եղած կին կար։ Սա նշանակում է, որ
այս կարգավիճակն արդեն աշակերտա Դավիթան, որ թարգմանված ասվում է այդ ձեմնիկ, սա լիքներ բարի գործերով, ողորմություններով, որ անում էր, և եղավ այն օրերումը, որ նա հիվանդացավ և մեռավ, և նրան լվացին դրին վերնատանա։ Եվ Լիդիան Հոպեից մոտիկ լինելով աշակերտները լսեցին, թե Պետրոսն այնտեղ է, նրա մոտ երկու մարդ ուղարկեցին աղաչելու, որ չուշանա նրանց մոտ գալու։ Եվ Պետրոսը վեր կացավ, եկավ նրանց հետ, ուշադրություն դարձրեք, արդեն Դավիթան մահացած է, բայց աշակերտները մարդ են ուղարկում, որ Պետրոսը գա, ինչ հավատք ունեն, որ մեռել պիտի հարություն առնի։ Վեր կացավ, եկավ նրանց հետ, և երբ որ եկավ, նրան հանեցին այն վերնատունը, և ամեն որբե վայրիները նրա չորս կողմովը կանգնեցին, լաց էին լինում և ցույց տալիս այն հագուստները և այն հանդերձները, որ այդ ձեմնիկը շինում էր, քանի որ նրանց հետ էր։ Եվ Պետրոսն ամենին դուրս հանեց, ծունկ դրավ, աղոտք արավ և դարձավ դեպի մարմինը և ասեց. «Դավիթա, վեր կաց»։ Եվ նա աչքերը բաց արավ, և Պետրոսին, որ տեսավ, ուղիղ նստեց, և նա ձեռքը տվավ նրան, վեր կացրեց նրան և կանչեց սուրբերին և որբե վայրիներին, և նրանց առաջին կենդանի կանգնեցրեց նրան, և հայտնի եղավ բոլոր Հոպեի մեջ, և շատերը հավատացին տիրոջը, և նա շատ օր մնաց Հոպեյումը մի կաշեգոր Սիմոնի մոտ։ Դուք տարբերությունը նկատում եք ավետարանչության Պետրոսի և Հովանեսի։ Պետրոսը իրեն տրված շնորհքով, իհարկե դպողոսներ էր իր կյանքում, հրաշների, նշանների պակաս չուներ, բայց մենք գերազանցապես էպիզոդիկ բնույթներով տեսնում ենք հրաշները զուգակցում են Պետրոսին, իսկ մենք մի քիչ առաջ լսեցինք, որ Պողոսը շեշտադրում է անում խոսքի վրա, և հելենախոսների հետ խոսում էր և վիճաբանություն էր անում։ Ասենք մի հատ կույս չէր բժշկում, մի հատ մեռել չէր հարություն առնել, տալիս ու ասում, հավատացեք, Հիսուսը հարություն առել մեռելներից և վերջ։ Եվ Սուրբ Հոգին շատ հետաքրքիր է գործում, մեկին հրաշագործություններով հավատքի բերելու ճանապարհն է տանում, իսկ մյուսը պետք է վարդապետական հղթման, շտման աշխատանքներով առաջնորդի։ Եվ այդ ծառայությունը հստակ Աստծո Հոգին բաշխել էր, և դա կատարվում էր, մենք դա նկատում ենք գործկարակելություն, շատ պարզ երևացող։ Տերը օրհնի ձեզ, մեր ժամանակը սպառվել է, մենք ավարտեցինք գործկարակելոց 9-րդ գլուխը, կանգ առանք մի խնդրի շուրջ, որ հոգևոր կյանքի աստիճանների որոշակի տարբերություն նկատեցինք, սուրբեր և հավատացյալներ, և եթե ես առումով հարցեր ունեք, խնդրեմ լսում եմ ձեզ։ Կան հարցեր։ Հիմա կամ եղբայր, հավատացյալները չեն փրկվելու։ Փրկության մասին խոսք չկա այստեղ։ Այստեղ փրկության մասին խոսք չկա։ Հա, գիտեմ, բայց այստեղ խնդիրը սա է, որ յուրաքանչյուրը ունենալու է իր վարձքը երկնքում, և Աստված արդարա, խաչի վրայի ավազակի փրկությունը և Պողոս Առաքյալի ծառայությամբ եղած փրկությունը կամ Փիբեք Հույրիկի կամ ես մեկի են մեկի նույնն են արդյոք, որպես խանձող կրակից փրկվողը և մեծ վարձքով երկինք մտնողը նույնն են։ Մեկը, որ կանգնում Աստու առաջ ու Տերն ասում է, քո կյանքով ոչ ոք չի ապաշխարել, բայց դու փրկությանդ համար դու ամեն ինչ արել ես, սիրել ես, իմ օրենքների մեջ ես մնացել, բայց ահա ես պտուղներ եմ ակնկալել քեզանից ու դա չեմ տեսել։ Սրանք խնդիրներ են, որ այսօր երկրի վրա մենք պիտի մտածենք, եթե հավատացյալը միայն բավարարվել է, ապաշխարել է, վերստին ծնվել է, Սուրբ Հոգով մկրտվել է, և ինքը հիմա իր կարգավիճակում լավ ազգում ինքը իրա, ո՞ւր մնաց պտղաբերությունը, սիրեներ, որ Տերը մեզանից պտուղ է ուզում, մեր աղու լույսն է ուզում, մեզանով մարդկանց ապաշխարություն է ուզում, որպիսի լինի։ Յուրաքանչյուրի գործի համաձայն է, որ Տերը երկնքում, մենակ խոսքը չի, մենակ հավատքը չի, որ այդպես ես ունեմ, այլ պրակտիկ կյանքի գործնեությունն է Տերը։ Ուրեմն փրկության այդ խնդիրը չենք դնում մենք, մենք այսօր ընտրություն ունենք, առավելագույնս, որ գրված է, որ առատությամբ մտնենք երկինք, այսպես առատությամբ է մեզ տրվելու, որ մտնենք, որ չլինի մեր կլնենք տիրոջ առաջ կանգնելուց։ Սա հենց ենա, որ ես նորից եմ կրկնում, շատ եկեղեցներում հավատացյալների մեծամասնությունը սպառողներ են,
իրենք բավարարվում են իրենց եկեղեցական կարգ ու կանոնով, փրկված են, աղոթում են եւ դրանով բավարարվում են, բայց ասենք որ ակնկալիք կա, որ իրենց շրջապատում աղու լույս լինեն, բարի գործեր ունենան, մարդիկ հետաքրքրվեն, ապաշխարեն, մեկի փրկության պատճառ դառնան, այս մասին չեն մտածում։